Երգչուհի Սիլվա Հակոբյանը հրապարակել է ընտանեկան լուսանկար երեխաների հետ, որինքից գրել է «Իմ երկու աշխարհ»։ Հիշեցնենք, որ երգչուհի կրտսեր դուստրը Սառան Լույս աշխարհ եկել ամիսներ առաջ։ Նշենք, որ Սիլվա Հակոբյանն ու Նորայ Մարուկյանն ամուսնացել են 2017 թվականին։ Զույգի առաջնեկը Միլան ծնվել է 2019 թվականի օգոստոսին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։